Հայփոստ ընկերությունում ստիպում են պահել թոշակառուների գումարներից և փոխանցել ղեկավարներին։ Աշխատակիցներն անգամ իրենց գրպանից ամսական նալոգներ են վճարում մարզերում գտնվող Հայփոստերի ղեկավարներին։ Նախորդին Հայփոստի աշխատակիցները նամակ էին փոխանցել Armtimes-ին։ Հայփոստի PR բաժնի պատասխանատու Գևորգ Աբրահամյանն անդրադառնալով թեմային ասաց. Այսինքն դուք հերքում եք, որ Հայփոստի աշխատակիցները ընդհանուր բան իրականության հետ չունեցող Այսինքն դուքի նկատի ունեք, որ այդ նամակը սուտ է և սուտ տեղեկություններ են տարածվել մամուլում։ Դուք փորձելու եք ինչ-որ կերպ պարզել, թե ովքեր են նամակի հեղինակները, որովհետև անուններ կան նշված ու կարծում եմ այնպիսի անուններ են, որոնք որ կապ ունեն Հայփոստի հետ։ Բնականաբար փորձենք, հա, ճշտելով է գրել նամակը, բայց ասում եմ, բացարձակ հերյուրանք, էլ բացարձակ իրականության հետ աղերս չունեցող։ Այնտեղ նշված Խուանի Աստև, Լիլիթ Թադևոսյան, այս նույնիսկ անունների բանով, հա, այնտեղ սխալվում, այնտեղ խոսքը գնում մեր կառավարող տնօրենի մասին, որ թե ասենք բաների հետ բաժանմունքների այդ աշխատանքը կարգավորող վարչության պետի մասին, ասում են աստիճան սուտ ու են աստիճան, բանավոր նույնիսկ գիտեմ մի իշխանով արժի դրան ուտարսնք։ Մի հոգի ինչ-որ դրել է ինքը իրա բանից, չգիտեմ էլ մեր աշխատանքիցն է, նախկի թե աշխատանքից չի։ Ամենացածր աշխատավարձ ինչքան է կազմում, որովհետև այստեղ աշխատավարձով կա աշխատողներ մեզ մոտ